Նյու Յորքից Ստրասբուրգ մեկնած Նիկոլ Փաշինյանը լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ արձագանքել է տարածված խոսույթին, որ Հայաստանը կատարում է այս կամ այն կողմի պահանջը։ Փաշինյանն ասել է, որ Հայաստանը ոչ մեկի պահանջը չի կատարում և բերել է նախկինում ներկայացրած ճանապարհային երթևեկության և վրաերթի ենթարկվելու օրինակը։ Նա նշել է, որ պետք է մենք մտածենք մեր պետական հիգիենայի մասին և սովորենք խաղաղ կյանքին, քանի որ ըստ նրա, մեր երկիրը նախկինում խաղաղ կյանք չի ունեցել։ Ըստ Փաշինյանի, խաղաղությունը դեռ նորածին մանուկ է, որին պետք է սիրել ու փայփայել։ Խաղաղություն չի եղել։ Հայաստանի անկախության առաջին օրից ոչ մի տարի խաղաղություն չի եղել։ Չեմ ուզում ասեմ ոչ մի օր, որովհետև այ ոչ մի օր էլ չի եղել խաղաղություն։ Հայաստանը խաղաղություն չի տեսել, Երրորդ հանրապետությունը խաղաղություն չի տեսել ընդհանրապես։ Եվ այդ տրամաբանությունը չկա, հասկանում եք, ես նույնիսկ ուզում եմ ինձ բացատրեք, ոնց է ծագում այդ հարցը, ինչից է ծագում այդ հարցը։